Հանիվոր բենզինի ոլորտը, բենզինի ներկայման և իրացման ոլորտը բարձր կենտրոն ասվատություն ունեցող շուկայի հանդիսանում, այդ պատճառով մշտապես դեպքում է հանձնաժողովի տեսադաշտում և հանձնաժողովը շարունակական ուսումնասիրություններ է իրականացնում։ Մեր ուսումնասիրության արդյունքներով բենզինի գները 2015 թվականի ընթացքում նվազել է 475 հասնելով 360 դրամ։ Եթե դոլարային արտահայտությամբ տեսնենք, ապա բենզինի գները շատ ավելի շատ են նվազել, քանի որ բենզինը համիսանում է այն ապրանքը, որ իր ասվում է հայկական դրամով և ուսվում ամերիկյան դոլարով։ Այդ պատճառով հայկական դրամի ֆոտոխաճակի արժեզերկումը շատ կարևոր նշանակություն ունի։ Եթե 2014 թվականից թվերը դիտարկենք, ապա դները շատ ավելի շատ են նվազել, 480 դրամի հասելով 360 դրամի։ 2 տարվա կտրվածքով, եթե դոլարային արտահայտությամբ մենք ուսումնասիրենք, ապա բենզինի վաճառքի գները նվազել են մոտ 28%-ով։ Եթե մենք վաճառքի գները համատում ենք ձեռք բերման գների հետ, ապա վաճառքի գների նվազումը ամբողջությամբ ադեկվատ է բենզինի ձեռք բերման գներին։ Մենք նաև պարբերաբար համատություններ ենք իրականացնում նաև այլ երկրների հետ։ Կոնկրետ 3 ազգային ժողովում նաև համատական հաշվարկ հնչեցվեց այլ երկրների հետ, և մենք ուսումնասիրություն ենք իրականացել կոնկրետ տվյալ ժամանակահատվածում, կոնկրետ տվյալ երկրների հետ, մեր ուսումնասիրության արդյունքը հետևյալն է։ Նախև առաջ կցանկանայի հնչեցնել, որ մեր ուսումնասիրությունը հիմնված է մեծ Բրիտանիայի կառավարության կողմից վառելիքային շուկայում վարվող պետական վիճակագրության թվերի վրա։ Ուրեմն այդ վիճակագրությունը հետևյալն է ասում, ասել, որ թվերը ներկայացված են եվրոյով, և որպեսզի իմ ներկայացված թվերը համաձայն լինեն այդ վիճակագրությանը, ապա մեր թվերը նույնպես ներկայացված են եվրոյով, և վիճակագրությունը հետևյալն է. 2015 թվականի ընթացքում եվրոյով արտահայտված բենզինի գները Հայաստանում նվազել են 14%-ով, Ֆրանսիայում 8%-ով, Գերմանիայում 7%-ով, Իտալիայում 8%-ով, Չեխիայում 10%-ով, Ռումինիայում 7%-ով, այսինքն մյուս եվրոպական երկրներում, երբ որ համաձայն ժամանակահատված են տեսնում, համաձայն թվերով, այսինքն նվազումը շատ ավելի քիչ է, քան Հայաստանի Հանրապետությունում։